սերնդեսերունդ փոխանցվող հայկական տարազներով լուսանկարների շարք։ Կարճ ու հասանելի ճանապարհ դեպի ակունքները։ Դարձեք ազգային հանդերձանքի կրող և վերադարձրեք ձեր գենետիկ հիշողությունը։ Մեր պատմությունը մեր հանդերձանքում։ Չինար ֆոտոգալերի։ Ցանկանում եք ձեր երեխան մեծանա գույներով ու գիտելիքներով լցված աշխարհում, ուզում եք, որ նա հեշտությամբ սովորի տառերը, գույները և զարգացնի երևակայությունը, պետք չէ դրա համար ջանքեր գործադրել։ Պարզապես YouTube-ի որոնման բաժնում փնտրեք Bobo Kids TV ալիքը ու հետևեք մեզ, ձեր երեխային դարձնելով Bobo մոլորակի բնակիչներից մեկը։ Փոքրիկ, դու էլ արի մեր աշխարհ։ Տխրությունս ու լացս ում հետքիս եմ, հասացի ինքս ինձ։ Երկար մտածեցի, զանգեցի ընկերներիս, ասացին տանը չենք։ Նորից մտածեցի երկար, արցունքներս սրբեցի, հայլու առաջ ժպիտ նկարեցի դեմքիս ու դուրս եկա փողոց։ Տեսնեմ ով կկիսի ժպիտս, ուրախությունս, սերս։ Սամվել Սևադա։ Ողջույն, հորիզոնի եթերում կրկին դիմանկար ծրագիրն է։ Այսօր դիմանկարի տաղավար է հյուրընկալվել լուսանկարիչ, գեղանկարիչ, բանաստեղծ, Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ, լավ ընկեր, լավ հայր, լավ պապիկ, լավ հայ, մեր շատ սիրելի հարգարժան Սամվել Սևադան։ Բարևձե՛ք, Սամվել։ Բարևձե՛ք։ Ինչպե՞ս եք։ Շշմելու, այդքան լավ բանասերի կարտեն շշմելու լավ եմ։ Դե պատմեք, ինչպես եք։ Լավ եմ, աշխատում եմ։ 71-ս լրացավ։ Օ՜օ։ Վերջերս։ Արդեն։ Այո։ Բայց քեզ կա ձեզ քանի տարեկան եք զգում։ Ես մոտավորապես մի 48։ Այո, նայում եք հայլու մեջ, ասում եք 48 տարեկան։ Հայլու չէ, բայց այնց իմ զգացողությունը տենց է, հայլով նայում եմ, չտեսնեմ որ մեծ եմ։ Այդ տղամարդու ամենալավ տարիքը ո՞րն է ձեր կարծիքով։ 45-ը։ 45-ը։ Մեջ։ Այսինքն, երբ որ տղամարդը սկսում է ինքն իրան ճանաչել, ավելի լրջորեն։ Ահա։ Այդ միջին սովորականն երիտասարդական թիթիզությունը դուրս է գալիս, սկսում է իր օրգանիզմը ճանաչել նաև, հասկանալ իր մտքերը, գաղափարները, ապագան սկսում է ավելի ռեալ պատկերացնել, այն երազանքները, այն ամբիցիաները, որոնք որ կային նախապես երիտասարդ տարիքում, դրանք արդեն կամաց-կամաց իրանց տեղը զիջում են ավելի հավասարակշռված, ավելի հասկանալի այն պայմանների, որ արդեն դու հասկանում ես քո օվերլալը, այսպես ասած։ Եվ այդ ժամանակ արդեն ավելի սկսում ես ճիշտ ապրել, ավելի հասկանում ես ինչա կատարվում քո կողքին։ Եվ արժեքավորում ես։ Վերարժեքավորում ես ամեն ինչ, այո, քո կյանքը, քո շրջապատը, ամեն ինչը, բայց արդեն ուշա լինում, որովհետև բոլոր սխալներն արդեն արել ես։ Հա։ Եվ բայց դրանք ձեր սխալներն են եւ դուք այդ սխալների վրա սովորում եք։ Հա, սովորել ես արդեն եւ գալիս է ժամանակը, որ պետքա դրանք կամաց-կամաց մարսես եւ կարողանաս ուղղես, որպեսզի մնացած կյանքիդ օրերը ներենք ես։ Ուհ։ Որը շատ բարդ է։ Բայց դա հիմա մեր անսխալական մարդ չկա։ Իհարկե, իհարկե։ Մեր կյանքը այդպես է։ Հիմա իմ կյանքը անցել արդեն 70 տարեկան եմ։ Բայց ամենուր բայց նկարում եմ, աշխատում եմ հիմա Հայաստանում, նկարչական դպրոց ունեմ։ Այո։ Եվ դասավանդում եմ, համալսարանում դասավանդում եմ գեղարվեստական լուսանկարչություն։ Հհհ։ Ինչպես դասում եմ գրքեր եմ գրում։ Դրան կամաց-կամաց կմոտենանք։ Այ ասում են մարդու մտքեր, մարդն ապրում է այնտեղ, որտեղ նրա մտքերն են։ Որտեղ են ձեր մտքերը։ Բարդա, իմ մտքերը այս պահին հայրենիքում են իհարկե։ Ամենուր են։ Հա, հիմա իմ արվեստանոցն եմ։ Ահա։ Դե որ հերո եմ լինում, կարոտում եմ արվեստանոցից, որովհետև սովորել եմ այնտեղ ապրել
այդ արվեստանոց մեջ։ Այո, շատ գեղեցիկ արվեստանոց, ես պատմում եմ ցելը։ Շատ եմ շրջում Հայաստանում, ճիշտ է, բայց եւ Հայաստան բնականաբար ու մեծ որ շատ է շփվում նրան է, չէ՞ կարոտում։ Հիմա ես իմ Հայաստանին եմ կարոտում շատ։ Բնական է, բայց գնում եմ այնտեղ երեխեքիս եմ կարոտում, ընկերներիս այդտեղ շատ եմ կարոտում։ Հաստորեն դեռ կարոտով ապրում եք, այստեղ կարոտ են, այստեղ կարոտ։ Հա, բայց դե ես կարոտի ներկայացուցիչն եմ այս աշխարհի օրը։ Կարոտի սիմվոլն է։ Հա, այդպես է։ Այ ես ուզում եմ մի հատ տող հիշեցնել ձեզ, ֆայտոն նստած անցնիմ քուչով։ Դա Չարենցի հրաշալի տաղարանից տող է, ես ուզում եմ այդ մի քիչ խոսենք, մի քիչ դեպի անցյալը գնանք, այն քուչայի մասին, որտեղ դուք ծնվել, մեծացել եք։ Ես ծնվել եմ Գյումրիում, Գյումրի Բոշիմայլեն, այդպես է կոչվում այդ թաղամասը, եւ այնտեղ եմ մեծացել մինչեւ 13 տարեկան, հետո տեղափոխվել ենք Կինո Հայաստանի մոտ, որտեղ հիմա Շառլ Ազնավուրի հրապարակն է, եւ հենց այդ տղենց կողքի շենքում ես սովորել եմ, ավարտել եմ դպրոցը, որից հետո նոր եկել եմ, առաջին անգամ տեսել եմ Երևան մայրաքաղաքը։ Կյանքում մինչև այդ երբեք չեմ տեսել։ Մինչև դպրոցը ավարտելը չեք եղել։ Ոչ, Երևանը չեմ տեսել ես ուղղակի, հենց դպրոցն ավարտեցի, եկա Երևան, ընդունվեցի ինստիտուտ, եւ այդ ժամանակ տեսա Երևանը, եւ առաջին անգամ առաջին ծեծը կերա Երևանում, հենց այդ նույն օրերին ու ճանաչեցի, հասկացա երևանցիներին։ Հիմա դուք երևանցի եք, թե գյումրեցի։ Ես հայաստանցի եմ, բայց իսկական գյումրեցի եմ ես։ Դե ես իհարկե մի քիչ կատակով եմ ասում, բայց իմ գյումրեցիությունս բան արեց ինձ։ Այդ քոչի մասին, որ պատմում եք, ես կարճ պատմեմ այդ պատմությունը։ Երևանում քննությունները տվել էի Գերազանց փայլուն ընդունվեցի ինստիտուտ, նկարչական բաժին, այդ ժամանակ դեռ մանկավարժական, հետագայում փոխվեցի Գեղարվեստի ակադեմիա։ Եվ շատ այդպես ինքնավստահ ման էի գալիս Երևանի փողոցներ, մի աղջիկ մտածավ ինձ, կինո Ռասիա, այն ժամանակ չկար կինո Ռասիա, այդ տարածքում էի, այնտեղ շուկա էր այդ ժամանակ։ Մի աղջիկ մտածավ, ասաց, ներողություն, կարելի է ձեր թևը բռնեմ, թող խուժանները ինձ հետապնդում են, որ իմանան ձեզ հետ են, բան, ես ասացի, հա, քուր ջան, ասացի, լենականսի, ինչ եղնի, որ ասացի, հերգի ընգի, բան, թևս ընգավ, ու ես էլ դաս լավ ինքնավ, ավելի ինքնավ ստաց սկսեցի քայլել, ու դե տղեկը չմոտեցան, իսկապես չմոտեցան, հետո մենք այդ աղջիկը հետ քայլեցինք, մինչև իրիկուն, գնացինք Կոմայգի, լավ հիշում եմ, գնացինք կրկնվող ֆիլմեր, գնացինք պաղպաղակ կերանք, բան եւ այլն, մեզ շշմելու այդ ընթացքում բնականաբար սիրահարվեցի, արդեն այգում նստած իր համար արտասանում էի, Չարենց էի արտասանում, Տերյան էի արտասանում, ինքը հմայված լսում էր, մի խոսքով այդպես շատ լավ ջերմ դուրս եկան, քայլելով արդեն ես իրան ուղեկցում էի տուն եւ թեթեւ անձրև էր մաղում, ֆանտաստիկ երեկո էր, այդպես քայլելով հասանք մինչև Հիմիկվա ազգային ժողովի դիմաց, գիտությունների ակադեմիայի Բաքու մեր իրանց տունը, դու մի ասա, բայց ինձ համար այնքան անծանոթ փողոցներ էին դրանք, բացարձակապես չգիտեի թե որտեղ եմ, ուր եմ քայլում։ Այդպես եկանք, թեքվեցին կաչով դեպի ակադեմիա, տեսանք, որ մի խումբ տղեկ են կանգնած, մի 7-10 հոգի։ Իրանց մեջ մի ռուս աղջիկ կար, այդ հետո նկատեցի։ Այս տղաներից մեկը այս իմ հետի աղջկան կանչեց, սա մոտեցավ իրանց, չգիտեմ ինչ խոսացին, հետո այդ տղեն մոտեցավ ինձ, ասաց, այդ աղջկան որտեղ էս ճանաչում, ասի այսօր ենք, ասես պատմեցի էլի, այսօր ենք ճանաչացել, ասես լավ, դու մեղք չունես, գնա, այդ մեղք չունեսը չհասկացա, բայց իսկապես մեղք չունեի, ու ես քայլեցի ու ինքը հետևից խփեց ինձ, ու սկսեցին դրանք 10 հոգով ինձ սկսեցին սարսափելի ձևով ծեծել, որ այդ ռուս աղջիկը ինձ փրկեց, բայց ոչ այն աղջիկը, այդ ռուս աղջիկը, հա, ինքը կանգնած նայում էր, այդ ինքը երևույթին ռիշչարեց, բայց այն ռուս աղջիկը նետվեց ուղղակի իմ վրա, ծածկեց ինձ, ոնց որ դզոտը ոնց են կրծքով ծածկում, այդպես ու ես դուրս եկա արդեն, բայց լավ ծեծված գնացի, եւ դա առաջին դաս եղավ ինձ, հասկացա, որ ջենտլմենություն պետք չի անել երևի, հա, հետո մի քանի օր այդպես վերքերով ման էի գալիս։ Իսկ դրանից հետո շարունակեցիք ջենտլմենություն անել, թե այդ աղջիկը հետ կապված։ Չէ, ընդհանրապես, կյանքը որպես իհարկե դեպքեր, դե ոնց կարողա չէ։ Հետո դաստիարակության խնդիր կա, հազարը մի տեսակի բաներ կա, հետո ես ինք տեսակով Դոն Կիխոտ եմ, այդպեսի բաներ ունեմ էլի, բնականաբար։ Լավ, եկաք ընդունվեցիք մանկավարժական ինստիտուտ,
Նկարչական, չէ՞, գեղարվեստի նկարչական բաժին։ Նկարչական բաժին։ Այ այդ որտեղից եկել այդ նկարչական։ Ահա, չէ, ես մինչև այդ արդեն ես չէ, մինչև այդ արդեն ես արդեն նկարիչ էի, այսպես եթե կարելի ասել, էլի։ Այդպես ես ինձ դեռ զգում եմ։ Բնական է, ես լեննականում գնում եմ բանի։ Հա։ Ուրեմն Մերկուրովի անվան նշանավոր այդ նկարչական դպրոցը, որը շուշմելու կադրեր ա տվել միշտ, եւ այդ դպրոցում էի սովորում Հակոբ Անանիկյանի դասարանում։ Ինգերցողիկի, Ինգերսերոժի նշանավոր դասատուների մոտ եմ ես սովորել, որոնց մոտ ֆանտաստիկ նկարիչներ են աճելու հետագայում դարձել, այնպես որ ես այդ դպրոցը 4 տարի սովորելուց հետո նոր եկել եմ ինստիտուտ եմ ընդունվել։ Ուղղակի այն ժամանակ ընդունված էր, որ պետքա Թերլեմեզյան ավարտած լինեիր նոր գայր ինստիտուտ։ Եվ իսկապես այդպես էլ ճիշտ էր։ Դրա համար ինձ խորհուրդ տվեցին ակադեմիա չգնալ, այլ գնալ մանկավարժական, որ ավելի հեշտ ընդունվելա։ Այդպես ես ընդունվեցի գերազանց, բայց հետո փոխեցի ակադեմիա, էլի բացառություն արեցին ինձ, որովհետև ես մի հատ ցուցահանդես բացեցի անհատական։ Եվ հրավիրեցինք այն ժամանակ Ռամ Շապուշակարյան, նկարիչները Մանուկ Կարպիչ, Ման ինստիտուտի նշանավոր նկարիչները եկան, նայեցին ցուցահանդեսս, որոշում կայացրեցին, թույլ տվեցին, որ ես տեղափոխվեմ ակադեմիա, այդպես եղավ։ Այնպես որ, բայց ես շատ աշխատասեր էի, շատ։ Անընդհատ, դե որ դու քեզ խոդոժնիկ ես զգում, այդպես անընդհատ այդ զգացողությունը կա, ես միշտ շատ գրքեր էի կարդում, երևակայությունս վառված էր, արդեն ցուցահանդեսներ էի արել, անում էի, եւ ավանգարդ թերթի խմբագրատան այն ժամանակ, ավանգարդ թերթը միակ երիտասարդական թերթն էր, հենց նրա խմբագրատանը մեծ ցուցահանդես արեցի անհատական։ Եվ դա ինձ ընդհանրապես թեփ տվեց, որովհետև արդեն ես խոդոժնիկ եմ զգում, դուրս ես գալիս, արդեն հեռուստատեսությունից նկարեցին, բան եւ այլն, այսպես։ Ինքնավստահ էի արդեն, բայց դա ինձ հուշում էր, որ ես ավելի շատ աշխատեի։ Այ ինչ ուղղություն է ձեր նկարչական ուղությունը։ Նայում եմ ինձ եւ աբստրակցիան կա եւ հա, ինչ որ չեմ ուզում անուն դնեմ, որ հիմա ես թե ասենք տարբեր կյանքի ժամանակի հատվածներում նա տարբեր ժամանակահատվածում տարբեր եմ նկարել, բնականաբար։ Սկզբից դե վարպետանում ես, սկսում ես ակադեմիական նկարչություն, այս ժամանակ ուսանող տարիներին աչքովս ընկավ, տեսա, թերցեցի մի անգամ Դալիի ալբոմը, եւ ինձ վրա շատ ազդեց, ինչպես բոլոր ժահելների վրա սկզբից լավ հարված է տալիս Դալին։ Այդ իր մտածողությունը, մտքի թռիչքը, այդ իր սյուրռեալիստական կերպարները, բան եւ այլն, ես էլ սկսեցի սյուրռ նկարել եւ ահագին հետաքրքիր գործեր արեցի, որոնք որ հետագայում իմ դեմ դուս եկան որոշ դեպքերում, ասենք մի նկար ունեի շատ, հիմա էլ կա այդ նկարը, որտեղ նկարներս հետագայում որ Ամերիկա բերեցի, ցավոք սրտի վաճառեցի 90%-ը, մնաց մի քանի հատ պահել եմ այդ նկարներից, որոնցից մեկը դա էր։ Այնտեղ մեզ բանը սամավար է ռուսական, այսպես շուրեկած է, եւ ամեն ինչ շարժման մեջ այդ նկարի մեջ։ Եվ մի տղա կա, որ իմ եղբորս եմ նկարել, ինքն էլ ասես շարժման մեջ մատը տնկած, մեդալիոնը թռել է, հետևից մեզ շորը թռել, ասես ամեն ինչը շարժման մեջ է, եւ այդ սամավարի կրիշկին թռել է այդ ծածկոցը, բան եւ այլ։ Շատ հետաքրքիր, այսպես սյուրռեալիստական գործ է։ Տարել էի ցուցահանդեսին, հանրապետական ցուցահանդեսին, եւ անցել էր առաջին երկու տուրերը, դե սովետ էր, երրորդ տուրը նայում էր արդեն ՑԿ-ի բրիգադը, որոնք որ նայում են քաղաքական ասպեկտ ունենա գործը, անպայման նրանք գալի էին բոլոր նկարները, որոնք որ առաջի երկու պրոֆեսիոնալ տուրերն անցնում էին, երրորդ տուրը իրանք նայում են քաղաքական ասպեկտով։ Եվ այդ ժամանակ դե նկարիչները սահավակված, նկարիչները միսան միջանցքում սպասում են, թե ներսից ինչ խաբարում նկարը կհանեն, բան եւ այլն։ Եվ այդ ժամանակ Հենրիկ Իգիցյանը, լուսահոգի, դուրս եկավ շատ ջղայնացած, ասեց. «Այդ սամավարի հեղինակնովը ով է նկարել սամավարը»։ Ես վախենալով ասի, ես եմ նկարել, ինչ, ջահել էի շատ, 25-26 տարեկան։ Ասեց, «Դե ասենց արեց», ասեց, «Արա դե սամավարը ինչ ես շուռ տվել»։ Ասի, «Բայց ինչ է»։ Հետո պարզվեց, որ քաղաքական աստառ են տվել, որ սա ռուսական սամավար է։ Ռուսական սամավարը ինչի՞ է շուռ եկել։ Սա կարող է ուրիշ բան նկատի ունի։ Եվ այլն, եւ այլն, այդ բանը մեդալիոն է տղայի պարանոցի եւ այլն, դրանք սա շարժման մեջ, եւ այդ նկարը հանեցին։ Հա, որը հետո նման բաներ էլ եղան, իհարկե։ Դե ես երիտասարդ էի, սիրում էի այդպես ընդվզել, այդպեսի բաներ էի անում, օրինակ ասենք ճարտարապետների միջում ցուցանդես էի բացել,
սևակի թեմաներով գործեր ունեն։ Շիրազի Հայաստան թեականը, որ դրա համար ցուցանդեսը հավաքեցին բաբշե։ Ընդհանրապես հավաքեցին, լցրեցին բանը, միջանցքը այդ նկարները։ Կենտկոմից եկել են, արել են Հայաստան թեական, Եղիցի լույս եւ այլն, այդպեսի թեմաները մեծ կտավներ ունեն, որոնք հանել են տվել։ Դա հիմա Շիրազն եկավ ցուցանդեսից այդ ժամանակ, շատ սիրեց, ուրախացավ, որ Հայաստան թեական արգելված քաղաքականություն էր, լրիվ արգելված էր, շատ խիստ։ Բայց ինձ պատածվեց, ու տես քայլելով տարավ իրան ստում, մինչև պրոսպեկտի վրայի տունը մտանք, հետո իրա գրքերը նվիրեց ինձ, մինչև հիմա պահել եմ, որ են գրել։ Բնականաբար։ Եվ իհարկե դա Շիրազն էր, մի երկու օր հետո անցավ փողոցում հանդիպեց, չճանաչեց, չէ, բոլորովին տեղը չբերեց, մազերս երկար, հա, հոլիդեյ շալվարով մանով եւ այլն, ինքը ասաց, հլա էս իշու ձակին նայեք, լսուր ֆասոնը նայեք, բրի մոռացել էր ինձ։ Շատ հետաքրքիր է, այո, ճանապարհ է, որ անցնելու, ա պետք է անցնես անպայման, էլի, որտեղ հասնես, որտեղ հասնես։ Կյանքը, բնությունը եւ մարդն է մեր դիմանկարի հերոսի թեման։ Նրա աշխարհը բնությունն է, մարդկանց հույզերը, որը մի անհասանելի կախարդական աշխարհ է, տիեզերքի պես անվերծանելի։ Նկարչությունից հենց անցում կատարենք դեպի լուսանկարչական արվեստը, որովհետև դա էլ արվեստի շատ հետաքրքիր ճյուղ է, այսինքն ակնթարթն է, պետք է բռնես, պետք է գտնես, տեսնես, եթե չտեսնես, չի ստացվի։ Այդ անցումը ոնց տեղի ունեցա, որ տրվեցիք լուսանկարչությանը, ես մեկ-մեկ Facebook-ում դնում եք, նայում եմ, կոմենտներ եմ գրում, որ շատ հետաքրքիր, ամբողջ Հայաստանի գյուղերով ման եք գալիս, այդ մարդկանց որտեղից եք գտնում, ոնց եք տեսնում։ Դա ոչ միայն լուսանկարչություն, այլ կարծես նաև պատմություն է, չէ՞։ Իհարկե, ինձ միշտ ստիպում են, որ ես գիրք տպեմ այդ հատկապես այդ լուսանկարներով, եւ այդ պատմությունները, որ ես գրում եմ, այդ դիալոգները այդ գյուղացիների հետ, բան եւ այլն, այդ բոլոր բաները ինձ անընդհատ ասում են, բեր այդ գիրքը տպենք, բեր, եւ հիմա արդեն սկսել ենք պատրաստել, ես հերթով սկսում եմ տպագրել այն բոլոր բաները, ինչ որ հնարավոր է տպագրել։ Ասենք հիմա բանաստեղծություններից գիրքը լույս տեսավ, հետո պետք է դրանք տպեմ, հետո լուսանկարների ալբոմն է լույս տեսնելու, էլի անտարեսնա տպելու, եւ հաջորդը գեղանկարներից ալբոմը լույս կտեսնի, դրանից հետո եթե ժամանակ մնա կմտածենք։ Բայց ինչ վերաբերում է լուսանկարչությանը, դա ասեմ, մի քիչ թված ուրիկ է, պետք է ճիշտ ասենք, այսինքն կադր տեսնելը այնպես հեշտ բան չի։ Այո, ինձ սանել հիմա բոլորի ձեռը լավ ապարատ կա։ Այն հեռախոսների մասին չեմ ասում, դա ինչ ընտիր հեռախոսներ ունեն, մեկ-մեկ ես նայում եմ դրանց նկարազները, նախանձում եմ որակի իմաստով, բայց հիմա մնում է, որ ասենք իրան կադր տեսնեն, հետաքրքիր, լավ, այ դա արդեն բարդ է, այդ արդեն տեսնելա պետք, մենակ նայելը քիչ է, նայում ես, բայց չես մարդիկ կան, հիմա ես դասավանդում եմ համալսարանում գեղարվեստական լուսանկարչություն, եւ լավ ուսանողներ ունեմ, որոնց ցուցանդեսներն արեցի, երեք հիմա 4-րդ կուրս են։ Այս 4 տարի ես իրանց բերել եմ, արդեն այս տարի պետք է ավարտեն դիպլոմայինի վրա են, եւ եկող տարի արդեն ես նոր կուրս եմ
Եկող տարի չէ, այս տարի։ Հա, նոր կուրս պետք է հավաքեմ։ Նոր կուրս պետք է հավաքեմ, էլի նորից իրենց հետ աշխատեմ 4 տարի։ Այնպես որ լուսանկարչությունը շատ հետաքրքիր է։ Ինքը կարելի ասել որ գեղանկարչությանը չի զիջում ոչ մի բանով։ Մտածողության որակը, մտածողության տեսակը նույնն է, պատկերն է, պատկերը։ Մնում է որ կատարումն էլ լավ լինի։ Դե կատարման համար իհարկե հիմա տեսեք, եթե լավ ապարատուրա ունենաս, լավ ապարատուրան, լավ վարքի ձեռքին, այո, կարող ես ավելի հետաքրքիր բաներ կարող ես անել։ Նու ես կարելի ասել, որ ճիշտ է, պրոֆեսիոնալ ապարատով եմ աշխատում, բայց այդ են ապարատը չի իհարկե, բնականաբար, բայց նորմալ է, հերիքում է ինձ ես։ Բայց ես հույսս չեմ կտրում, որ կգա մի օր, որ մի հատ լավ ապարատ կունենա, ավելի լավ ապարատ կունենա։ Եվ լուսանկարչության հետ նաև այստեղ մեր սեղանին դրված է ձեր բանաստեղծությունների գիրքը, չէ՞։ Կույսի համաստեղություն։ Այ ինչու կույսի համաստեղություն։ Շատ բարս, որտեղ ես ծնվել եմ Կույսի համաստեղությունը։ Ահա, այդպես, այսինքն գիրքը բանաստեղծությունների գիրք է, ես իհարկե հենց նոր եմ տեսնում, չեմ ընթերցել, բայց գիտեք անպայման կընթերցեմ, եւ դուք բանաստեղծությունները եւ ձեր նկար լուսանկարչական գործերը սինթեզել եք իրար, չէ՞։ Եվ շուտով հունվարի 9-ին Փասադենա 10-ը Փասադենայում լինելու է ձեր ծրագրում Ալեն փողոցի վրա։ Լինելու է իմ անհատական ցուցահանդես, այսինքն երեք օր ցուցահանդես եւ գրքի շնորհանդես։ Եվ ես գրքի շնորհանդես, այո։ Ես գրքերից բերել եմ մի քանի հատ, որ այդ օրը մարդիկ կարողանան ձեռք բերել, եւ լուսանկարներ, որոնց ցուցահանդեսը լինի, մոտ 60 լուսանկար եմ բերել, բավականին մեծադիր չափերի։ Եվ այսինքն մարդիկ դրանցով այդ ցուցահանդեսը կոչվելու է, ասենք, Հայաստանը իմ բաց լուսամուտից։ Ահա։ Այսինքն պետք է այն մարդիկ, ովքեր որ կարոտել են Հայաստանը, հայաստանցիներին, որովհետև այդ կերպարները էլ կան, մենակ Հայաստանի տեսարաններ չեն, էլի։ Մարդիկ էլ են։ Մարդիկ կան, որոնց որ այո, որոնք որ կարող է հիմա ստեղ այդքան չկան այդ մարդիկ, վերջը մարդը կախված իր դիրքից, իր հնարավորություններից փոխվում է, չէ՞։ Բայց ասենք ես ասենք նկարել եմ հասարակ հայաստանցի յուղացիների, նկարել եմ Սարի Չոբան։ Սարի Չոբան, Չոբան ախպեր եմ նկարել եւ այլն։ Լիքը այդպիսի բաներ կան, որոնցից մի մասը բերել եմ։ Ահա։ Ես հազարավոր լուսանկարներ ունեմ, բայց բերել եմ մի 60-65 հատ լուսանկար, որոնք ցուցադրվել ու իմիջանալս լավ դալիճա շատ։ Պեշկյութուրյան սրահը, Թեքեյան մշակութային միությունը շատ հայտնի սրահ։ Ահա, Ալեն փողոցի վրա է։ Հաստատ դեր լրացուցիչ բան կանենք, կնայենք եւ տեղյակ կպահենք մեր անպայման մեր հեռուստադիտողների, որպեսզի նրանք իմ նախկին ընկերները, ովքեր որ իմ նախկին հարազատները, այսինքն նախկին ասելով նկատի ունեմ արդեն 15 տարիա, որ ես Հայաստանում եմ, բայց դրանից առաջ 15 տարի էլ ես ստեղ եմ ապրել։ Ես եկել եմ ստեղ ուղիղ 30 տարի առաջ, հունվարի 3-ին մենք իջել ենք Ամերիկա, այսինքն մի քանի օր առաջ 30-ամյակը լրացավ մեր Ամերիկա գալու։ Դե հիմա իմ հարազատները ստեղ են, իմ ընտանիքս, կինս, երեխաներս, թոռներս ստեղ են, բայց ես շատ լավ ընկերներ եմ ունեցել ստեղ, որոնց մի քանի օրվա ընթացքում հնարավոր չի գտնել, դրա համար շատ հաճելի է օգտվել այս առիթից եւ հրավիրել բոլոր նրանց, տեղյակ պահել, որ 5-7 օրը 3 օրից հետո ամսի 9-ին, երեկոյան ժամը 7-ին, 7:30-ից Պեշկյութուրյան սրահում Ալեն փողոցի վրա Փասադենայի տեղը ունանալու իմ ցուցահանդեսը եւ ես գրքի շնորհանդեսը։ Ամենից որ շատ ուրախ կլինեմ, որ այո, բոլորին հրավիրում ենք առանձնապես ձեր ընկերներին եւ առիթ կլինի հանդիպելու այնտեղ մեր մայեստրոյի հետ։ Ահա, շատ լավ կլինի։ Բանաստեղծությունները, այ նկարում եք, լուսանկարում եք, բանաստեղծություններ եք գրում, այդ թեման որտեղից է, այսպես առաջ գալիս ոգեշնչման աղբյուրը։ Թեմաները ախ շատ են, միշտ կա, թեման ինքը անընդհատ կա։ Այդ թեման կամ նկարադառնում, կամ լուսանկարադառնում, կամ բանաստեղծություն դառնում, կամ երաժշտություն, չի ասենք, տարբեր մարդկանց մոտ տարբեր։ Հիմա ինձ մոտ, երբ որ նկարչական ընտունակություններից չի հերիքում, որ ես այդ պատկերը ստանամ, օգնության է գալիս լուսանկարը, հետո բարերն է օգնության գալիս, որ ես դրանք վերածում եմ բարերի։ Հիմա ես դե ինչպես բոլոր մարդիկ, երևի մարդկանց 99%-ը անպայման բանաստեղծություններ գրել է եւ գրում է։ Շատերը կան, որ գաղտնի են գրում, չեն հրապարակ։ Ես ռիսկ եմ արել,
հրապարակել եմ ժամանակին եւ հրատարակել եմ դեռ ուսանողական տարիներից արդեն իմ բանաստեղծությունները տպվում էին նույնիսկ հերոստատեսությամբ այդ տարիներին Արթուր Ութմազյանն էր կարդում բան եւ այլ հետագայում Սիլվա Յուզբաշյանը շատ հիմա ամեն տարի կարդում է մի քանի անգամ տարվա ընթացքում հանրապետական ռադիոյով միշտ ընթերցում այն բանաստեղծություններս եւ կարելի ասել բոլոր ասմունքները կարդացել են, կարդում են եւ ժողովուրդը շատ այդպես որ ասեմ, ես ինձ պոետի տեղ չեմ դնում, անկեղծ ասած, բոլորովին։ Ուղղակի գրում եմ, հաճելի է, մարդը եթե իր հոգուն մոտիկ է սիրում, ուտակված ինչ որ բան կա կարողանում։ Ես Facebook-ում նկատում եմ, որ շատ շատերը շատ են սիրում իմ գրածները, որովհետեւ եւ share են անում եւ շատ լայքեր են գրում են, հա։ Եվ այլն, հաճելի, հետո տեսեք ինչ եղավ, այս գիրքս որ լույս տեսավ, սա անտարես հրատարակչությունն է տպել եւ տպեցին իրենց հաշվին եւ շատ թանկարժեք գիրք տպեցին։ Բանի մասով, երևում է, այո։ Եվ տուփի մեջ դրված եւ այո, շատ։ Եվ հետո այս դիզայնը դա ես եմ արել, բայց մեջ լրիվ նկարներ 30 քանի հատ նկար, իմ գործերն է դրած, հետո գրաֆիկական գործերը դրած, բան եւ այլն։ Հետո շատ թանկարժեք թղթի վրա տպեցին, ամեն ինչը շատ թանկարժեք էր։ Եվ շատ թանկին վաճառում են։ 6000 դրամ Հայաստանի համար շատ թանկ է, բայց լավ, հետաքրքրությունը անսպասելիորեն մեկ էլ նոր տարվանից առաջ բան է կա, որ պաշտոնական տվյալները կա, որ լավագույն վաճառվողների տասնյակում բեսթսելեր որպես երկրորդ տեղում է այս գիրքը, պաստորեն շատ-շատ են գնողները, այդ նշանակումը լավ, հաճելի է։ Ուրեմն որովհետև ընդդեմից էլ զանգեցին, ասին պատրաստի հաջորդ գիրքից։ Հիմա ես պատրաստում եմ հաջորդ գիրքը։ Պարապ չեք մնում մի խոսքով, ես հնարավոր չի պարապ մնալ։ Զբաղվելու եւ զբաղացնելու եւ մարդ ինչքան աշխատում է, այնքան կենթանի է, ողջ է եւ այնքան այո ապրում է։ Ըհը։ Էսլ գիրքը, հիմա լավ կլինի որ չգիտեմ, ստեղ էլ երևի դե մարդիկ ովքեր որ ես տեղյակ եմ ողել իր գրողների միությանը, Գարուշ Հարյանցը գիտի, գալու է ներկայացնելու է գիրքս, հետո ուրիշներն են ներկայացնելու եւ բանաստեղծություններս կկարդան եւ արդեն կարդացածները մենք բանով եթեր կտանք էկրանով այնտեղ տեղում։ Մի խոսքով հաճելի երեկո է։ Հաճելի երեկո հյուրասիրությունով, գրական եւ երաշտական եւ նկարչական։ Այո, հետաքրքիր մարդիկ կլինեն այնտեղ։ Հուսով եմ, որ բոլորը հաճույքով կգան։ Ասել երկը եւ Գույսի համաստեղծություն։ Ну, վրան եւ մեջը իմ գործերն են բնականաբար։ Իմ աշխատանքներն են։ Ուզում եք մի բան կարդանք, թե ժամանակ։ Իհարկե, իհարկե։ Ես կարծում եմ երկու հարցի էլ պատասխանենք, վերջում հաղորդումը կփակենք ձեր գեղեցիկ բանաստեղծությունով, հա։ Այդ դուք բավականին կյանք եք ապրել եւ տարիքը էլի չեմ հիշեցնում եւ մեծ անցած ճանապարհ եք սովորել, ի՞նչ ա ձեզ սովորեցրել կյանքը։ Կյանքը շատ բաներ է սովորացրել։ Շատ դժվարությունների միջով եմ անցել, շատ սխալներ եմ գործել ահավոր, բայց խոստովանում եք։ Միշտ։ Միշտ խոստովանում եմ եւ ինքս ինձ համար այդպես բացբերան չեմ, որ ամեն ինչ ասեմ։ Բայց ինքները ձեզ ասում եք։ Բայց ես գիտեմ, հա, իմ բոլոր սխալները եւ աշխատել եմ ուղղել, ապրում եմ։ Կյանքը շատ հետաքրքիր է, շատ արտակարգ բան է կյանքը։ Եվ չեմ հավատում հանդերձյալ կյանքին բոլորովին։ Դրա համար ուզում եմ այս կյանքը ինչ-որ վերջ նորմալ, լիարժեք, հանգիստ ապրեմ եւ եթե հնարավոր է ուրիշների համար էլ լավ բաներ անել, անել, ստեղծել ինչ-որ բաներ։ Եվ կարծում եմ, որ դե կյանքը ինչքան մարդ կա, բոլորի համար տարբեր է։ Ոչ մեկի մոտ դա չի կրկնվում։ Ամեն մարդ շատ խիստ ինդիվիդուալ է կյանքը եւ իմ կյանքն էլ այդպես է եղել, ես գոհ եմ, եթե մի անգամ էլ ծնվեմ, կուզեմ նույն ձևի ապրել, որոշ վերապահումներով, ասենք բաներ կան, որ ես շատ հետաքրքիր կյանք եմ ապրել, շատ։ Եղել են հարցեր, որ դեռ պատասխաններ չունեն։ Դե, ինչի՞ չէ, պատասխանները գտել եմ։ Հարցերի, բայց իհարկե եղել են, անպատասխան հարցերել են եղել։ Չկայացած ցանկություններ են եղել։ Դե ով չի ուզում շատ-շատ լավ ապրի։ Երբեք չեմ երազել, ասենք
սեփական կղզի ունենալ կամ չգիտեմ ինչ մեքենաներ ազնվորեն եմ ասում։ Միշտ երազել եմ, նախ փոքր ժամանակ երազում էի, որ ես մեծանամ պիտի գեներալ դառնամ, չգիտեմ ինչի հենց գեներալ, շատ էի սիրում այդ բանը համազգեստը։ Ու միշտ երազներից միշտ տեսնում էի, որ ես շուտ չգիտեմ որտեղից վերադարձել եմ տունը, մայրս դուռը բացում է, ինձ տեսնում է գեներալի շորերով, ես փարվում եմ ինձ բանը։ Միշտ էպիսի բաներ երազանքներ ունեի, բան լավ հիշում եմ։ Բայց հետո ավելի ռեալ դարձավ։ Ուսանողական տարիներին երազում էի տիեզերագնաց դառնալ։ Նույնիսկ նամակ գրեցի Տերեշկովային։ Ինչ ավես է։ Տերեշկովային մի հատ շատ հետաքրքիր նամակ գրեցի, նամակը բերեցի ինստիտուտում, միամտաբար տվեցի ռուսաց դասախոսին, որ ռուսերեն է ստուգի, եւ այդ ռուսերենի դասախոսը վերցրեց նամակը, սկսեց բարձրաձայն կարդալ։ Եվ ձեռ առնել։ Շատ վիրավորվեցի ես, որովհետև ինքը համարում էր, որ ես ուր, Տերեշկովան ուր, բայց Տերեշկովան Գյումրիում էր մեծացել, Գյումրիի ՖԶ-ի աղջիկ էր այն ռուսական բանի։ Այդտենց չէր, որ ես ինչ գիտեմ։ Հա, գնացել է տիեզերագնաց։ Հա, ես արիստոկրատ ինչ որ մի ընտանիքում չէր մեծացել։ Հա, թեկուզ արիստոկրատ եմ։ Թեկուզ եմ, իհարկե։ Ես դիմա սիրալված տղա էի գրել։ Ես սերեի բացատրել։ Առանց մտածելու, որ ասենք միլիոնավոր այդ տարիներին Տերեշկովային սաղ աշխարհը սեր կբացատրեն, որ ինքը համ գեղեցիկ էր, համ։ Իհարկե, դուք էլ բացատրողներից մեկ եք։ Ես շատ ջահել եմ, շատ սիրուն եմ։ Այդպես, ուզում եմ ասեմ, այդ հետաքրքիր բաների միջով եմ անցել, էլի, հետո դրանից հետո շուտ ամուսնացա ես։ Ահա։ Բավականին շուտ ամուսնացա։ Լավ երեխեք ունեցա, ունեմ, շատ հետաքրքիր ստեղծագործող երեխաներ ունեմ։ Ամեն ինչ նորմալ է։ Թորնիկներ։ Թորնիկներս ֆանտաստիկ են։ Վեցը թոր ունեմ, վեցն էլ շատ հետաքրքիր։ Պատեսնում եք։ Հիմա ստեղ են ապրում, ցավոք սրտի, ես շատ կուզեի, որ իրանք Հայաստանում լինեին, իրանք։ Բայց հաճախ գալիս են։ Իրանք շատ են ուզում, հա։ Հա։ Իրանք շատ են ուզում Հայաստան գալ, բայց այդքան հեշտ չի բարձվում, որովհետև տուն չունենք այնտեղ։ Ես արվեստանոցում եմ ապրում։ Հա։ Բնականաբար այդքան հեշտ չի, էլի։ Մի խոսքով հետաքրքիր է կյանքը։ Ամերիկայում 15 տարի ապրել եմ, այստեղ ես լավ հաջողություններ եմ ունեցել։ Լավ դպրոց եմ ունեցել նկարչական։ Շատ աշակերտներ եմ թողել, այն այն հնարավոր է, որ իմ աշակերտները արդեն մեծացել են եւ մեկ-մեկից նամակ են գրում, ասում են, պարոն Սևադա, արի մեր երեխաներին արդեն դաստուր։ Իրանք արդեն մեծացել են։ Ահա։ Ես դիգամ իրանց երեխան։ Բայց այնտեղ են դպրոց ունեք, չէ՞։ Դեղել ունեմ դպրոց, հա։ Ուզում եմ ասեմ, դե ես արդեն 45-46 տարի է, որ ես նկարչական դպրոց ունեմ, հազարավոր երեխեք են սովորել ինձ մոտ։ Հիմա այստեղ լավ դպրոց եմ ունեցել, լավ արվեստանոց եմ ունեցել, ստեղծագործել եմ, նկարները շատ շատերի տներում կա կախված։ Բայց հետո անընդհատ, հետո այնպես եղա, որ ինձ հրավիրեցին Հայաստան աշխատելու գլխավոր նկարիչ Երևանի, ես մեծ հաճույքով գնացի, թողեցի այդ ամեն ինչ, արվեստանոցս փակեցի ու գնացի Երևան աշխատելու գլխավոր նկարիչ։ 3 տարի մնացի Երևանում, աշխատեցի, ինձ տուն տվեցին, այն ժամանակ Վանո Սիրադեղյանն էր քաղաքապետը, շատ լավ, եւ հետո արվեստանոց տվեցին ինձ, որ հիմա արվեստանոց եմ դարձրել, որտեղ նաեւ ես ապրում եմ, հա։ Եվ դպրոց բացեցի հետագայում, արդեն 15 տարի է ես դպրոց ունեմ այնտեղ, աշխատում եմ։ Եվ այդ հրավերք եղավ ճակատագրական դեսպանը։ Դե բնական է, ճակատագրական, որովհետեւ մենք սովետի ժամանակ գնացինք Ամերիկա, եկանք Ամերիկա։ Այդ ժամանակ դրիվ սովետ էր հենց դեռ, սովետը չէր փլուզվել, ոչ մի բան չէր, երկրաշարժից անմիջապես հետո մենք հավաքվեցինք, եկանք։ Տունը լավ քվարտիրա ունեինք մենք, 4 սենյականոցից տվել էին, մեր սենյակը լավել էին տվել։ Դա էլ հանձնացինք պետությանը, այն ժամանակ էնց էր, սեփականացնել էլ չկար։ Ամեն ինչ հանձնացինք, թողեցինք եկանք։ Եկանք այն բանով, որ ես մտածում եմ, գնանք աշխարհ տեսնենք, երեխեքս աշխարհ կտեսնեն, հետո կգանք էլի։ Հայաստանը խոչի փախնի։ Բայց եկանք ու մնացինք, որովհետև արդեն տուն էլ չունենք այնտեղ։ Այդպես այդպեսի բան էր։ Բայց Ամերիկան հետաքրքիր երկիր է, շատ լավ։ Դե մենք եկանք աշխարհ տեսնելու։ Եվ տեսանք այդ աշխարհը։ Հա, տեսանք։ Ես շատ մանեկա, շատ եւ Եվրոպայում եմ շատ եղել, Ամերիկայում բավականին շրջել եմ, նկարել եմ, ցուցահանդեսներ եմ արել։ Լավ երկիր է, բայց ամերիկացիների համար։ Որովհետեւ հայը միշտ իր աչքի հետևն ապրում, միշտ։ Այո։ Կարող է մի 4-5 սերունդ հետո կամաց-կամաց մոռանա, սովորի, կան մարդու տեսակել, հա։ Հա, բայց հիմնականում հայը միշտ ուսկումից իր երկիրն է, իր Հայաստանն է, այնպես որ
Եկեք իմ ցուցանդեսը նայեք։ Որտեղ Հայաստանն է։ Մի անգամ էլ եւս հիշեցնենք, հա, բաց լուսամուտից համեցեք Փասադենայի Ալեն փողոցի վրա։ Էշկուտյան սրահ, հայտնի սրահ, Թեկեյան մշակութային կենտրոնի սրահներից է։ Ես կարծում եմ, որ շատ-շատ մարդիկ կտեսնեն մեր հաղորդումը եւ դուք այնտեղ մարդկանց պակասություն չեք զգա, լավ ընկերների եւ լավ բարեկամների։ Բնականաբար հաղորդումը մեր մոտենում է ավարտին եւ ինչպես կուզենաք ավարտել։ Գուցե մի բան կարդալ։ Ուզում եք դուք կարդացեք, ուզում եք։ Չէ, դուք կարդացեք։ Լավ։ Մի բանաստեղծություն կարդամ։ Այո։ Մարդիկ կարող է սիրեն։ Ոգևորվեն գա։ Կոչվում է թե կարող ես։ Ահա։ Վերկաց, թե կարող ես։ Վերկաց ու դուրս արի։ Հեռացիր, լքիր ինքդ քեզ։ Անցիր արյան կանչի սահմանները բոլոր։ Ոչ ոք չունես, գնա։ Անցիր, թե կարող ես։ Թռիր անջրպետներ ստի։ Վարիր բոլոր կամուրջները սրտիդ, քեզնից հետո։ Կասկածները թանիր ու թող ճամփին։ Մոռացիր պատկերները սուրբ, խոսքերը, ախ թե կարող ես։ Բարերի կախարդանքը ցրիր, ողողիր քեզ ճամփին յուրաքանչյուր հոսող ջրում։ Դատարգիր մրուրը հոգուտ, մինչև վերջին հյուլեն, ու սլացիր բաց դաշտ, ու սլացիր երկինք, թե կարող ես։ Եվ կմնա քեզնից մի երկնաքար ողորկ, մի ադամանդ զտված, թե կարող ես։ Ուտե հանգարց զգաս, Աստված մի արած է, որ մաքուր ես արդեն, որ շողում ես արդեն, ժամանակն է ուրեմն, վեր կաց ու դուրս արի, թե կարող ես։ Շատ լավն էր։ Այդպեսի մի բան էր։ Ես մի հատ գրիչ տակ, ես մակագրեմ ես գիրքը։ Այդտեղ գրիչ կա, շատ շնորհակալություն։ Նարինե Չլինգարյանին սիրով։ Եվ քանի Սամվել Սևադան այնտեղ ինձ գրում է եւ նվիրելու է գիրքի ինձ, որ ես սիրով կընդունեմ, եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ այսօրվա դիմանկարի հյուրն էր, եղանկարիչ, լուսանկարիչ, բանաստեղծ, Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Սամվել Սևադան, եւ ձեզ սիրով հրավիրում ենք հունվարի 9-ին ժամը 7:30 րոպեին Փասադենայի Ալեն Ավենյուի վրա գտնվող Պեշկութուրյան սրահում, որտեղ տեղի կունենա վարպետի լուսանկարների ցուցահանդեսը եւ նաեւ գրքի շնորհանդեսը։ Շնորհակալություն, ապրեք առողջ եւ երջանիկ։ Ես եմ շնորհակալ, խնդրեմ։ Շնորհակալություն։Ասում են կյանքի իմաստը նրա ավարտի մեջ է։ Ամեն մարդ ինքն է քանդակում իր ճակատագիրը։ Երբ քանդակը ավարտվում է, կյանքը նույնպես։ Մեր դիմանկարի հերոսը դեռ շարունակում է քանդակել իր ճակատագիր իր ապրելի կյանքով եւ իր ստեղծագործությամբ։Եվ վերջում հիշենք մեր հովանավորների եւ շնորհակալություն հայտնենք նրանց՝ Չինար Ֆոտոգալերի։ Այցելելով Չինար Ֆոտոգալերի, դուք կարող եք ունենալ հայկական տարազներով լուսանկարների շարք, որը կփոխանցվի սերնդե սերունդ։ Հավատացեք, դա կլինի լավագույն նվերը ձեր երեխաներին, ծնողներին, հարազատներին։ Մեր պատմությունը մեր արմատներում, Չինար Ֆոտոգալերի։ Popo Kids TV, մանուկների մոլորակ, որտեղ երեխաները կսովորեն հայերեն եւ կստանան օգտակար գիտելիքներ իրենց մայրենի լեզվով։ Այն ինչ փնտրում է յուրաքանչյուր ծնող իր երեխայի համար, այն կարող եք դիտել YouTube-յան էջի վրա։ Մեր հաջորդ հովանավորն է Omega Organic հեղուկ թուրմերիկի թուրմ։ Լուծվում է ջրում, պարունակում է նաև օրգանիկ թուրմերիկի յուղ եւ կիտրոնի եթերայուղ, որոնք էլ ավելի արդյունավետ են դարձնում թուրմի օկտավոիդ հատկությունները։ Հեշտությամբ յուրացվող այս թուրմը հարուստ է հակաօքսիդանտներով եւ նպաստում է մարմնի կազդուրմանն ու երիտասարդացմանը։
Omega organic հեղուկ թուրմերի կիթուրմ։ Կարող եք ձեռք բերել այցելելով Omega organics dot com կայքի էջ կամ զանգահարել 1-800-613-63-11։ Շնորհակալություն։ Սերնդեսերունդ փոխանցվող հայկական տարազներով լուսանկարների շարք։ Կարճ ու հասանելի ճանապարհ դեպի ակունքները։ Դարձեք ազգային հանդերձանքի կրող և վերադարձրեք ձեր գենետիկ հիշողությունը։ Մեր պատմությունը մեր հանդերձանքում։ Չինար ֆոտոգալերի։ Ցանկանում եք ձեր երեխան մեծանա գույներով ու գիտելիքներով լցված աշխարհում, ուզում եք, որ նա հեշտությամբ սովորի տառերը, գույները եւ զարգացնի երևակայությունը, պետք չէ դրա համար ջանքեր գործադրել։ Պարզապես YouTube-ի որոնման բաժնում փնտրեք Popo Kids TV ալիքը ու հետևեք մեզ, ձեր երեխային դարձնելով Popo մոլորակի բնակիչներից մեկը։ Փոքրիկ, դու էլ արի մեր աշխարհը։